It's hard to get you. Get out! Հիմա հաստատ բան չկա ուղղակի մտած։ Դուք կարող եք հարցազրույց տալ երբ։ Ժողովուրդ ջան, Միքայել հետ գնացեք լրագրողների ճանապարհ տվել։ Ժողովուրդ ջան, Միքայել հետ գնացեք լրագրողները հետ գա։ Սիրելի լրագրողներ, խնդրում եք ձեզ Միքայել հետ գնացեք, ստեղ արդեն էլ անհնարական է։ Հետ գնացեք, ստեղ ասում եք ձեր համար։ Ձեր համար եք գնացել։ Շատ քիչ բան, ուրեմն իրանք պետքա ավելի բարձր մենք գոռանք միշտ, որ իրանք կարողանան հասկանան դրա մասին, որ պետքա անել ամեն ինչ, կապ չունի Արցախը ինչ տարածքա այս պահին, Արցախում նրանք չեն գնում, չեն կատարում ոչ մի բան, Արցախ պետքա գնան, որովհետև մարդիկ են զոհվում, որովհետև դպրոցներ են քանդում, որովհետև մանկապարտեզներ են քանդում, իսկ իրանք դրա մասին չեն խոսում, չեն գնում Արցախ, մենք կարճ գրել ենք իրենց դրա մասին, որ իրենք անեն ամեն ինչ, ինչ որ իրենց իրավասության մեջ է։ Հայաստանի տարածքը չէ, գոնե Վարդենիս, գոնե գոնե բնականաբար Վարդենիս եւ նույն ձեւ գրել ենք, եթե նկատեք, մենք նաեւ երեխաների նկարներն ենք ստեղ բերել, որ եթե իրենք չեն տեսել, մենք իրենց ցուցադրում ենք այդ ամեն ինչը, որ իրանք լավ պատկերացնեն, թե ինչ է կատարվել, ինչ տերոր է կատարվել եւ կատարվում։ Ընդհանրապես սա է մեր։ Ձեզ կներկայանաք դուք ձեր Լազգեն Պողոսյան։ Հիմա ներսեն մտել, հա։ Այո, հիմա մեր ընկերներից ներսում են։ Հանդիպելու եկած չէ։ Այո, հա։ Իկո։ Ինն են տալի, Բելան, հա, հա։ Լազգեն Պողոսյան, հա։ Գողությամբ եւ ճշմարիտ խոստովանությամբ անդադար փառավորեմ սահար եւ ձողքի եւ ցուցի։ Գնա՛